Հիմա բաբաս մահացել է, ես գտգդու տեղն չի մնում եթավա։ Մամայից հետ կմնանք, հետո յանքն ասին, ես մենակ մնացի, ես ուի վիճակ չէի տան վարտայ, հետո 15-16 տարի գնում։ Իրան մաման ու ախպերը թողե Ռուսաստան են գնացե, ինքը փոքր եղա, աշխատելով եղեք քրուշիկ։ Նենից դեպորտերին բռնի մինիսեկը։ Երգոզավիստեն եկան նորից լեննակը։ Ինքը գլոխը քար են հետվել։ Թի ոչ մի բան է իրականքում չի եղել, ինքը շատ է լավ իրականքը ունի, ինքը իր համար կարի։ Թողեցին մենակ, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։